2021 թվականի սենսացիոն իրադարձությունը, Նախիջևանը առանց ադրբեջանցիների։ Հենց այս պահի դրությամբ Մոսկվան քննարկում է Նախիջևանի ազատագրումը ադրբեջանցիներից։ Առաջին հերթին պլանավորվում է քաղաքակիրթ ձևով ադրբեջանին ներկայացնել, որ այլևս Նախիջևանի պայմանագիրը լրացված է և Նախիջևանը պետք է ետ վերադարձվի։ Իհարկե, ադրբեջանը այնտեղ արել է մեծ գումարների ներդրումներ, Նախիջևանը բավականին կապիտալացվել է, և Ադրբեջանը Նախիջևանով ունի սահմանային կապ Թուրքիայի հետ, հետևաբար Ադրբեջանի համար Նախիջևանը անզիջելի է դառնում։ Զիջելով Նախիջևանը, Ադրբեջանը կորցնում է շատ մեծ հնարավորություն, որը տալիս էր Թուրքիան։ Հետևաբար, ինչ է ասելու Ադրբեջանը Ռուսաստանին, բնականաբար, որ ոչ բեր ավելի լավ է երկարացնենք պայմանագիրը, դրա փոխարեն Ադրբեջանը գնա զիջումների, բայց ոչ, Նախիջևանը առանց ադրբեջանցի ների ուզում է Ռուսաստանի Դաշնությունը։ Ռուսաստանի Դաշնությունը մտադիր է այդտեղ կառուցել հսկայական ռազմաբազա, իր վերահսկողության տակ պահելով ողջ Թուրքիան։ Տվյալ տարածաշրջանում Ռուսաստանի ներկայությունը վտանգ է հանդիսանում մի շարք երկրների համար, որոնք համագործակցելով ԱՄՆ-ի հետ կարողանում են Ռուսաստանի դեմ գործողություններ ծավալել։ 2021 թվականին հայերը այդքան էլ տխրելու պատճառներ չեն ունենալու։ Նախիջևանի պայմանագիրը լրանում է, Ղարաբաղի հարցը այնպես չէ, որ լուծվեց և վերջացավ, 7 շրջանները Ադրբեջանին են զիջվել զուտ հրադադարի համար, և Հայաստանը ունի լիարժեք հնարավորություն այս ընթացքում զինել բանակը, հզորացնել այն և ազատագրելով թե Ղարաբաղը, թե Նախիջևանը, ռուսների հետ միասին իհարկե, կառուցում ենք հզոր Հայաստան։ Առանց Ռուսաստանի Դաշնության Հայաստանը որևէ քայլ չի կարող հաջողության հասցնել այս բանակով, որովհետև բանակը հիմա ճեղքված և այն զինելու կարիք ունի։ Իսկ ինչ են խոսում Մոսկվայում։ Մոսկվայում բուրըն քննարկումների է արժանացել 2021 թվականի մարտին լրացող Նախիջևանի պայմանագիրը, և այդ պայմանագիրը առաջ են քաշել և պարտադրելու են Ադրբեջանին ամեն գնով պետք է այդտեղ տեղակայվի ռուսական զորքը, և Նախիջևան են վերադառնալու այնտեղի հայ բնակչությունը։ Ռուսաստանը այսօր Ադրբեջանին ասում է. «Դու ուզեցիր Ղարաբաղը, որը պայմանագրով տրված էր քեզ. Դա արեցինք. Հիմա էլ Նախիջևանի պայմանագիրը լրացել է, պայմանագրով Նախիջևանը պետք է հետ վերադարձվի. Ուրեմն ազատիր, թե չէ ինչպես դու վերցրեցիր Ղարաբաղը, այնպես էլ մենք կարող ենք վերցնել Նախիջևանը, եթե բանավոր պայմանավորվածության չգանք»։ Նախիջևանի հարցը շատ լուրջ է Ռուսաստանը դնում այն պատճառով, որ Նախիջևանը այն տարածքն է, որը Ադրբեջան-Թուրքիա սահմանն է կապում, և այդ Նախիջևանի շնորհիվ Ադրբեջանը հզորանում է Թուրքիայի հետ, կապվում է Ադրբեջանը, և Թուրքիան հասնում է մինչև Կասպից ծով, և թուրքական պետությունները արդեն միասին են լինում, բայց ոչ այդտեղ տեղակայվի Ռուսաստանը կամ Հայաստանը, Թուրքիան կտրվում է այդ տարածքից, վերահսկողությունը անցնում է Նախիջևանին տիրողի ձեռքը, և ռուսները ուզում են Նախիջևանի միջոցով վերահսկողության տակ պահեն ամբողջ այս տարածաշրջանը։ Նախքան ռուսների դեմ դավեր կազմակերպելը, Ռուսաստանի Դաշնությունը կարող է Թուրքիային մեջքից հարվածներ հասցնել։ Ռուսաստանի Դաշնությունը կարող է նաև Թուրքիայի բարյակյաթարները օդատի եզրական ուժերով վերացնել։ Ադրբեջանն էլ խուսափում է այս հարցից։ Դրա համար զիջումների էր գնում Ռուսաստանին, որ ռուսական բանակը բերվեց և տեղակայվեց Ղարաբաղում։ Ինչի Ադրբեջանի նախագահը և Թուրքիայի նախագահը միամիտ էին, նրանց պետք չէր հրադադար, հասել էին արդեն Շուշին, գրավել էին մեկ օրից ամբողջ Ղարաբաղը կարող էին շրջափակման մեջ պահել և վերջնական գրավեին ամեն ինչ, դեռ մի բան էլ նեղեին Հայաստանին, և Ադրբեջանը ունենար ավելի մեծ հաղթանակ, քան հիմա ունի։ Ռուսական զորքը այդ տարածքում տեղակայելը նախ և առաջ Թուրքիային էր վնաս, հետո Ադրբեջանին։ Ադրբեջանը գնաց այս զիջմանը, որ Նախիջևանի հարցի ժամանակ ռուսները մինչև վերջ գազ չտան, բայց ռուսները միամիտ չեն։ Ռուսներն էլ ունեն իրենց ստրատեգական նշանակություն ունեցող քայլերը, որոնք պետք է իրականացնեն։ Եվ այս ռազմաքաղաքական պատերազմում Հայաստանը կարող է 2021 թվականին ունենալ իր ավելի մեծ հաղթանակը, քան ունեցել է երբևէ։ Հայաստանին պետք է նախ և առաջ գնել հակաօդային պաշտպանության միջոցներ, բանակաշինությունը պետք է դրվի առավելագույնը։ Օրինակ, Ադրբեջանը հաղթանակից հետո բանակին տրամադրվող տարեկան բյուջեն մեծացրել է։ Հայաստանի Հանրապետությունում վերացրեք ավելորդ ծախսերը և դրանք ուղեք բանակին։
մասին, որովհետև պատերազմը դեռ չի վերջացել, ամեն ինչ դեռ արջևում էր։ Մենք տեսանք անոնսի ֆիլմը դեռ նոր է սկսվելու։ Եվ այսպես ուշադրություն, ծանր բան է տեղի ունեցել Գարեգին Բ-ի հետ։ Մաֆիոզները հավաքվել գնացել էին Էջմիածին Գարեգինին սատարելու, բայց ուրիշ անուն էին դրել, իրավիճակին ասում էին, որ եկեղեցուն են եկել սատարել։ Հայոց սրբությունը մեր Սուրբ առաքելական եկեղեցին հայ ժողովրդից պահելու, պաշտպանելու կարիք չկա։ Հայ քրիստոնյան իր եկեղեցին ընդունում է, իր կրոնը սրբությունը ընդունում է, բայց չի կարող համակերպվել նրա հետ, որ եկեղեցու առաջնորդներ իրենց կոչած անձինք կարող են մտնել քաղաքական դաշտ։ Մաֆիոզների հետ համագործակցողները կարող են եկեղեցու սրբազաններ կոչվել։ Անձնավորությունները մեզ համար սրբություններ չեն այս պարագայում։ Մեզ համար սրբությունը դա եկեղեցին է, խաչը մեր կրոնը, մեր հավատքը, բայց որ մենք ասենք Գարեգին Բ-ն սուրբ է բոլորիս համար և Գարեգինը ինչ անի չանի, դա ոչինչ, կարևորը նա սուրբ մարդ է։ Եկեղեցին ներքաշելով բիզնեսի մեջ, եկեղեցին ներքաշելով քաղաքականության մեջ, եկեղեցին ներքաշելով քրեական մշակույթի մեջ, այս մարդիկ մտածում են սրբություն ունեն, ժողովուրդ ուղակի հանդուրժումը, որ այս մարդկանց թողում է մտնեն եկեղեցի։ Դեռ մի բան էլ, մաֆիոզներին հավաքել մտել են եկեղեցի են պաշտպանում հայ ժողովրդից, որ հայ ժողովուրդը չկարողանա գնալ իր մոմը վառել իր եկեղեցում։ Գարեգին Բ կաթողիկոսը հերիք չի, համերաշխության կոչ չի անում, դեռ մի բան էլ խալխլում է ամեն ինչ։ Ինչպես կարելի է հանդուրժել, երբ եկեղեցու ծառան, այս դեպքում քահանան, հայտնվում է կազինոներում, հայտնվում է քրեական ենթամշակույթ կրող անձանց շրջապատում, հայտնվում է թանկարժեք մեքենաների մեջ, թանկարժեք առանձնատների մեջ և չգիտես ինչ կյանք վարում։ Եկեղեցին թույլ է տալիս իր քահանաներին այդպիսի կյանք վարել։ Հռոմի պապը շրջում է սովորական էկոնոմ դասի օպելով, բայց Հայաստանում սովորական եկեղեցականը պետք է շրջի Բենթլիով։ Եվ սա է հայոց ցավը, որ այս ժողովրդին մեղադրում են, խառնվում է եկեղեցու գործերի մեջ, բայց եկեղեցուն կարելի է խառնվել այս ժողովրդի գործերի մեջ։ Եկեղեցի ասելով, այս դեպքում ի նկատի ունենք այսօր ցավոք սրտի մեր եկեղեցին ներկայացնող անձանց։ Ձեզ Աստված չի ընտրել, որ ժողովրդին էլ մեղադրում եք, որ ժողովուրդը ձեզ չի ընդունում։ Այո, ժողովուրդը ձեզ չի ընդունում, դա լավ իմացեք։ Ողջ ժողովուրդը չի ընդունում ձեզ, հարգելի Գարեգին Բ. Կաթողիկոս։